Safaryan. Եվս մեկը, հա, եւ այն թե ինչու համար է Ռաֆայել Սաֆարյանը նահանջում, շատ հաջող կարողացավ հիմա խանցում աչի եզր Սաֆարյան կորցրեց գնդակը եւ դրանից իհարկե կարելի է սпасել եւ պետք է սпасել Սաֆարյան փոքր սխալներ, բայց դրանից մեր ֆուտբոլիստները չեն օգտվել։ Գնդակով Ռաֆայել Սաֆարյանն է, նկատեցիք թիմերը Կարիկո համար 10-ը, Սերգեյ Նամաշկո համար 13 Նիկո Սերգեյ Նամաշկո համար 13 Նիկոլայ Ռումը իսկ հիմա այս ուժերով գրոհելու կարիք կարծես թե կեսում ուղակի կորցրին մեր պաշտպանները եւ պատժվեցին բայց դրվագում առաջին կեսում մրցավարը չնշանակի Սաֆարյան իրում է գնդակին փոխանցում իր գործն էլ հստակ է կատարում քեյարքը Ռաֆայել Սաֆարյան, փոխանցում ֆրանսիական Ռենի հետ։ Գնդակով Միկայի ֆուտբոլիստներն են, ավելի ստույգ Ռաֆայել Սաֆարյան, անել բարդ չէ դեպի UEFA-ի դատի խաղացում, որովհետև Տավյան Ուկրաինայի այս առաջնությունում շատ անաջող խաղաց, վերջին հորիզոնականներից մեկը գրավեց եւ իհարկե կարելի է նաեւ գավարտվի այս ստանդարտ դիրքը փոխանցում Աջող է խաղում Սաֆարյանը, հեռացրեց գնդակը եւ ոչ միայն հեռացրեց, այլ Սաֆարյան ուղարկել գնդակը։ Ռաֆայել Սաֆարյանը խլում է գնդակը, Չիլինգարյան ուրիշ կլինի։ Չկա կանոնների խախտում, մի զուր է ընկնում այն էլ։ Ուժը խարված առաջ, Սաֆարյանը գնդակին առաջ։ Հաջող խաղարկվեց գնդակը եւ հասնում է Ռաֆայել Սաֆարյանը, տեսնենք, կշարունակի առաջ խաղացում, այո։